Ասնվական վայելքը ձեր ձեռքում։ Հաջողությունների հասնելու ճանապարհը լի է բարդություններով եւ խնդիրներով, սակայն բանիմաց մարդիկ կարողանում են գտնել դրանք հաղթահարելու ճանապարհներն ու անգամ դառնալ հայկական արտադրության ներկայացուցիչն ամբողջ աշխարհում։ Ողջույն, Նովոստի Արմենիայի տաղավարում այսօր հյուրընկալել եմ Տիգրան Արձականցյան հիմնադրամի նախագահ, Ցար Տիգրան Սևան Great Valley բրենդների հիմնադիր, գործարար Տիգրան Արձականցյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գիտեմ, որ տարիներ առաջ նպատակ եք ունեցել ստանալ բժշկական կրթություն, և բիզնեսի հանդեպ ձեր հետաքրքրությունն էլ կապված է նաև ձեր ուսումը ստանալու ընթացքի հետ։ Կպատմեք բիզնեսի առաջին քայլերի մասին ձեր։ Անասնաբուժական կրթությունը ստանալուց հետո ես արդեն գնացի սովետական միության բանակ, ասեմ, իմ ծառայությունը 2 տարի ես ծառայեցի, ավարտեցի, ու այդ ժամանակ ընթացքում ինձ հնարավորություն ստեղծվեց, որ վերջի ամիսներին ես վերապատրաստական կուրսերի գնացի դասավանդության, որ կարողանայի հեշտ ընդունվեի բժշկական ինստիտուտ, որտեղ միշտ երազեր եմ բժիշկ դառնամ։ Սկսեցի արդեն սովորել այդ բանակը ավարտելուց հետո, հեղափոխություն կատարվեց, արդեն կոոպերատիվներ բացվեցին, ազատություն տվեց Միխայել Սերգեյեվիչ Գորբաչովը ժողովրդին։ Այդ ընթացքում ես էլ ընկերություն ստեղծեցի, ինձ բախտ վիճակվեց հանդիպել մի հատ լավ անձի հետ, ծանոթանալ, որը ինքը պատվերներ տվեց ինձ, ես էլ այդ պատվերները իրականացրեցի, լավ ցուցանիշները ստացա այդ ժամանակ, սկսեցի արդեն մեծ շրջանառություններ ունենալ, 2-3 ամսվա ընթացքում կարճ ժամանակներ տևեց այդ ամեն ինչ, արդեն մեծ տարվա ընթացքում ես ունեի 350 աշխատատեղ Չիտա քաղաքում, 530 աշխատատեղ ունեի մեր Կամո քաղաքում, սովետական միության ժամանակ բոլորը գիտեն, որ Կամո քաղաք էր կոչվում, ոչ թե Գավառ։ Հա, դրանից հետո զարգացրեցի տարբեր ոլորտներով բիզնեսը, թեթև արդյունաբերության ոլորտում, խմիչքի արտադրության ոլորտում, ու բենզալցակայաններ կառուցեցի, հետաքրքիր էր բազմաճյուղային ուղություններով զբաղվելը, դրանից հետո տեղափոխվա Մոսկվա քաղաք, Մոսկվա քաղաքում ստեղծեցի մեծ ընկերություն, որը զբաղվում էր խմիչքի արտադրությամբ, խմիչքի արտադրությամբ զբաղվում, որտեվ այդ ժամանակ ընթացքում ամլավ շահույթ էինք ստանում, հետո դրանից մեկտեղ ես արդեն ըմբռնել էի այդ ուղությունը, դրա համար ինձ ավելի հետաքրքիր էր։ Հետո որ մեր ընտանիքում դեկ պատահեց, իմ եղբայրը մահացավ 97 թվականին, ես տեղափոխվա Հայաստան ու տեսա, որ Հայաստանում իսկապես աշխատատեղերի խիստ պահանջ կա, ճգնաժամ է տնտեսական ու սոցիալական, ես որոշեցի զբաղվել Հայաստանում նույնպես խմիչքի արտադրությամբ, թեթև արտադրության ոլորտում, կոշիկի արտադրություն, գուլպաների գործարան, ու զարգացրեցի արտադրությունը, մինչև հիմա ասում փառք գործում է մեր կոյնակագործությունը, գինեգործությունը, խաղագործության ոլորտ ենք զարգացրել, որ այսօր ես շատ ուրախ եմ, որ ավելի շատ արտադրողներ կան մեր երկրում, ու ավելի ուրախ կլինեի, եթե գնար ամեն ոլորտում առողջ մրցակցություն։ Փաստորեն կոնյակի ոլորտում բիզնեսը սկսել եք դեռ տարիներ առաջ, և այսօր նաև ներկայացում եք Ցար Տիգրան կոնյակը, որը նոր համադրություններով, յուրահատուկ մոտեցումներով եք ներկայացնում։ Որն է ձեր բրենդի առանձնահատկությունը, որով ներկայանում եք թե Հայաստանում, թե աշխարհում։ Ամենակարևորը բրենդը ստեղծելը չի, ամենակարևորը, որ կարանաս բրենդի հետ ճիշտ աշխատել ու որակը պահել, ճիշտ ներկայացնել, հետևողական լինել արտադրությանը, շուկային, քո գործընկերներին, ցուցահանդեսներին պետք է մասնակցես, տարբեր երկրներ ներկայացնես քո արտադրանքը, իրեն
ամենակարևորը մենք շատ մրցույթների ենք մասնակցել 300-ից ավել ունենք ոսկե մեդալներ 25-ից ավել Grand Prix այդ մեր բոլորը եկել է մեր արտադրանքի որակից որի գլխավոր հեղինակներից մեկը մեր գլխավոր կանյակագործն է եղել Ռոբերտ Ալեքսանդրիչ Ազարյանը ցավոք սրտի մետալուց ավել է արդեն ինքը մեր հետ չէ ֆիզիկապես, բայց հոգեպես միշտ մեր հետ է, իրեն աշխատանքը ինքը ցույց է տվել իրեն որակով, իրեն հայտնի է դարձրել իրեն կոնյակի համուհոտով կարամ ասեմ, ու ամենակարևորը լավ աշակերտները նույնպես սովորեցրել, որ իրեն աշխատանքը մեր հայկական ավանդական կոնյակագործությունը շարունակվի ու տարածենք աշխարհով մեկ, որ մարդիկ իմանան, որ մենք էլ կարող ենք լավ կոնյակ արտադրել, լավ գինիներ արտադրել, տարբեր տեսակի խմիչքներ, մենք էլ հպարտենք մեր արտադրանքով։ Կուզեմ մի քանի բառով էլ նաև Թար Տիգրանի մասին խոսենք։ Այն համադրում եք նաև ջազի հետ, բայց ի՞նչն է կոնյակի առանձնահատկությունն ու այն համը, բույրը, որ այն ունի, գաղտնիքը։ Գիտեք, կոնյակը շատ է տարբերվում տարբեր խմիչքներից։ Օրինակ, օղի հետ չեք կարող համապատասխանել։ Օրինակ, օղից պետք է համ չգա։ Իսկ կոնյակից պետք է բուրմունք ստանաք դուք, կոնյակի մեջ կա մեծ արվեստ, իսկապես լավ խմիչքից հասկացողները, մասնագետները կամ սիրողները գիտեն, որ պետք է լավ բուրմունք ունենա կոնյակը, էդի կախված է արդեն իր ձևես խառնում, ռուսերեն ասած կուպաժը իր ձևես տանում, խառնորդ իր ձևես տանում, որովհետև տարբեր տարիքի կոնյակները տարբեր տարիքի սպիրտներով է խառնում, շատ կարևոր է խառնելը, ստանալը։ Շատ արիստոկրատ եմ ես համարում կոնյակ որպես խմիչք, ջազի հետ էլ կապում ենք իսկապես, որտեվ օղուպես չես խմում, օղի խմելուց ռուսները ոնց են ասում, ռազ-դվա, չէ, բայց իսկ սրանից արդեն ամեն կում խմելուց դու զգում ես արդեն համը, հետո ինչքան դանդաղ ես խմում, այնքան ավելի լավ է բացվում բակալի մեջ, ավելի լավ համուհոտ ես ստանում, դրա համար ջազ լսելուց, սիգար ծխելուց լավ հաճույք կարաս ստանաս լավ կոնյակից։ Շատ գործարարներ նախընտրում են իրենց բիզնեսը շարունակել արտերկրում, գուցե ավելի շահավետ է, գուցե ավելի հեշտ է եւ այլն, բայց դուք ձեր բիզնեսները առաջ եք տանում Հայաստանում, չնայած շատ խնդիրներին, մի շարք խնդիրներին, որն է պատճառը, որ չեք հեռանում բիզնեսի տեսանկյունից նաեւ Հայաստանից։ Ամենակարևորը պետք է սիրես քո երկիրը, քո հայրենիքը, հայրենասիր լինես, դրա համար էլ ես միշտ իմ ընկերներին, մեր ժողովրդը, որ ապրում է այսօր Հայաստանից դուրս, մեր Սփյուռքին, մեր Ռուսաստանի հայերին, բոլորին ես միշտ կոչ եմ անում, ժողովուրդ ջան, վերադարձեք, մենք ունենք լավ գեղեցիկ երկիր, համով, հոտով, ամեն ինչով հարուստ, ամենակարևորը մենք պետք է համախմբվենք մեր երկրում, որ կարողանանք զարգացնենք համ տնտեսությունը, համ մեր բանակաշինությունը, թե ներքին, թե արտաքին ոլորտներում պետք է մենք ունենանք մեծ ցուցանիշներ, պետք է զարգացնենք, զարգացման համար ինչ է պետք, համախմբել, կազմակերպել, որակյալ մասնագետներ ներգրավենք մեր արտադրության մեջ։ Տնտեսական միջարկ հարցերի վերաբերյալ դուք նաև ունենում եք քննարկումներ արտերկրում ձեր գործընկերների հետ, առաջիկա նպատակների եւ անելիքների մասին կխոսեք եւ նաեւ ձեր նախաձեռնությունների մասին։ Ես ամենակարևորը այսօր մեր երկիրը տնտեսական ճգնաժամի մեջ է, կարողանանք բոլորով իրար հետ միասին տարբեր ծրագրեր մշակենք տարբեր ոլորտներում։ Այսօրվա ժամանակաընթացքում տեխնոլոգիայի դարում ենք ապրում,
տարբեր IT տեխնոլոգիաներով են հիմա մեր երիտասարդները զբաղվում։ Ամենակարևորը, որ պետք է մենք առաջիններից մեկն է, որ մենք զարգացնենք ռազմաարդյունաբերությունը, ոչ թե մենք գնորդի դերում լինենք, այլ արտադրողի դերում պետք է լինենք։ Ձախողված պատերազմը մեր համար մեծ օրինակ եղավ, որ մեր հարևան երկրները փակում էին ճանապարհը, չէին թողնում, որ զենքի օգնություն ստանայինք, թշնամու հետ պայքարեինք։ Այդ դրա համար մենք ամեն ինչը պետք է այսօր հաշվի առնենք։ Մեծ փորձ ու փորձանք եղավ մեր գլխին։ Ես որ եկել եմ Հայաստան 97 թվականին, նոր ասացի, որ ինչ ճգնաժամ էր այդ ժամանակ։ Հիմա կարող եմ ասել, ավելի նշանակվում է, բայց պետությունը ինչքան կարողանում է, բարելավում է, լավ պայմաններ տալիս է մեր ժողովրդին, որ օգտագործենք գյուղատնտեսության մեջ, անասնապահության մեջ, տարբեր ֆինանսավորումներ ստանան, որ զարգացնեն իրենց ոլորտը։ Բայց ցավոք սրտի շատ մարդիկ չեն օգտվում այդ միջոցներից։ Ամենակարևորը, որ մենք պետք է ձեռնատատերին տանք, կրկին անգամ եմ ասում, լավ պայմաններ, որ կարողանան իրենց բոլոր ծրագրերը իրականացնեն։ Առաջվա մասին ես աշխատում եմ քիչ խոսել, բաբշե չեմ սիրում առաջվա մասին խոսել, որտեվ ես ինձ համարում եմ ապագայի մարդ, ու դրա համար ես միշտ զարգացման ծրագրերի մեջ եմ ինձ գտնում, որ ինձ դեպ կարանք զարգացնենք տարբեր ծրագրեր ու կատարենք տարբեր արտադրություններ ու աշխատանքներ, որը էֆեկտիվ լինի։ Ամենակարևորը դրանց մեջ պետք է մենք ներդնենք աշխատատեղերի կերտումը, պետք է մեծացնենք աշխատատեղերի քանակը։ Ու ասեմ ձեզ, կան այսօր աշխատատեղեր, որ չունենք մասնագետներ։ Մենք պետք է ունենանք ուսումնարաններ, որ ուսումնարաններում ունենք նրանք տարբեր բաժիններ, որ կարողանանք պատրաստենք լավ մասնագետներ։ Օրինակ, կարի գծով հաստոցաշինական մասնագետներ, որ հաստոցից հասկանան, տեխնիկական, կրանովչիկներ, տրակտոր վարողներ, ասեմ, մասնագետների մեծ խնդիր ունենք մեր երկրում։ Ասում ենք աշխատատեղ, բայց աշխատատեղեր մարդիկ էլ մենք էլ հիմա ստեղծում ենք, մասնագետների խնդիրը կա ու կա։ Այսօր շատ երիտասարդներ նախընտրում են բարձրագույն կրթություն ստանալ, այնինչ իրենք կարող են օրինակ լավ կարի մասնագետ լինել, դա ևս երևի թե խնդիր է։ Հայաստանը միշտ եղել է արտադրող երկիր, մենք ունեցել ենք մեծ քանակի կարի ֆաբրիկաներ, կոշիկի ֆաբրիկաներ, հայկական կոշիկը միշտ եղել է Հայաստանի բրենդը, ոնց որ հայկական կոնյակը։ Ես օրինակ սովետականության ժամանակ որտեղ գնում էին, ասում են ռուսները, արմյանսկի սապաշկի, վեզմիցե սաբոյ, արմյանսկի բասանուշկի, նվեր էին տանում, մեր ընկերները տալիս էին իրենց կանացի, իրենց երեխաներին։ Պետք է ամեն ինչ բարձրացնենք այդ արդյունաբերության որակը ու քանակը, որ մենք աշխատատեղերի խնդիր չունենանք այսօր։ Մենք պետք է լինենք արտանող երկիր։ Այսօր ես նկատել եմ, որ բոլոր խմիչք արտահանողները Ռուսաստանի հետ կնքում են ռուբլիով։ Ռուբլին ես չեմ համարում կայուն արժույթ, որովհետև ամեն ամսվա մեջ փոփոխություններ է լինում։ Մենք էլ մեր արտադրանքի բոլոր մասնիկները գնում ենք եվրոյով, դոլարով, դրա համար մեծ կորուստներ է լինում։ Ես աշխատում եմ մեր արտադրանքը վաճառել դոլարի արժույթով, եվրոյի արժույթով, որ կարողանամ տնտեսական կորուստ չունենամ։ Մի շահույթով աշխատենք։ Ամենակարևորը, որ պրոցեսը չի, կարևորը, որ շահույթով դուրս գաս պրոցեսի մեջ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Ձեզ ևս շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր Տիգրան Արզականցյան հիմնադրամի նախագահ, ցար Տիգրան, Սևան, Great Valley բրենդների հիմնադիր, գործարար Տիգրան Արզականցյանը։ Շնորհակալություն։